Իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը Կառավարության շենքի հարևանությամբ հանրապետություն 49-ը հասցեում երկհարկանի շենք է վարձակալել, որը դառնալու է իշխող ուժի կենտրոնական նոր գրասենյակը։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության նոր գրասենյակը գտնվում է Դաշնակցության գրասենյակի հարևանությամբ, իսկ շենքի հետնամասում հանրապետական կուսակցության կենտրոնական գրասենյակն է։ Այսինքն քաղ պայմանագիրը շուտով դրկից կդառնա իր վաղեմի հակառակորդներին՝ Դաշնակցությանը եւ հանրապետական կուսակցությանը։ Վարձակալված տարածքում նախկինում Գագիկ Ռուկյանի ղեկավարած Բարգավաճ Հայաստան կուսակցության գրասենյակն է եղել։ ArmLur.am-ն այսօր եղավ իշխող ուժի նոր գրասենյակի տարածքում, որը դեռ վերանորոգման փուլում էր։ Ներսում մեր այցի պահին մարդ չկար, դուռը փակ էր։ Քաղաքացիական պայմանագրի նոր գրասենյակում Նիկոլ Փաշինյանն առանձին իր սենյակն է ունենալու ընդունելությունների համար։ Ավելի վաղ իշխող ուժից մեզ հայտնել են, որ կուսակցության նոր գրասենյակն արդեն մարտին պատրաստ կլինի։ Քաղաքացիական պայմանագիրը կենտրոնական գրասենյակում է անում իր նիստերը վարչության կազմով, ինչպես նաև նախաձեռնող խմբի հետ հանդիպումները։ Նշենք, որ կուսակցության գլխավոր գրասենյակն այժմ գտնվում է Սայատ-Նովա պողոտայի վերջնամասում։ Իսկ ինչու է քաղաքացիական պայմանագիրը որոշել տեղափոխվել հենց Կառավարության շենքին մոտ։ Հավանաբար Նիկոլ Փաշինյանը որոշել է իր հարմարավետությունն ապահովելու համար ոչինչ չխնայել, ու հենց սրա համար էլ Կառավարության շենքի հարևանությամբ իշխող ուժի նոր գրասենյակը կառուցվում, որպեսզի գործադիրի ղեկավարը Կառավարության շենքից միանգամից մտնի կուսակցության գրասենյակ առանց դժվարության։